Միանգամից կարող ենք ասել, որ ինչ որ անում եք պետք է անել միանգամից, եթե սկսում եք, ապա սկսեք միանգամից, իսկ մենք էլ միանգամից անցնենք մեր հյուրին, ով որ շատ տաղանդավոր մի անձնավորություն է, Հերիկչի, Հերիկչինա հայ է, ու Հերիկչինա ստեղծել է մի հարթակ, որտեղ որ ոչ թե մարդկային գործոնը կամ մարդիկ են ընտրում, թե ում պետք է ընտրեն աշխատանքի վերցնելու համար, այլ ուղղակի արհեստական բանականություն է, ընտրում ամենահամապատասխան մարդկանց, ամենաեսպես պատրաստված մարդկանց։ Արի միանգամից ներկայացնենք, էլի մեր հյուրին։ Միանգամից, Արամ Սարադյանն է մեր տաղավարում, HR Drone Startup-ի հիմնադիրը, ավելի մանրամասն ինչի մասին ենք խոսելու, հենց նա էլ կպատմի, բարև ձեզ։ Բարի լույս Արամ, բարի գալուստ, ինչպե՞ս եք։ Միանգամից պատասխանեմ։ Միանգամից։ Մենք միանգամից կարևոր ուղղեթերում ենք մեր մոտ ժամանակը։ Շատ լավ եմ։ Ստեղ գալուց հիշեցի, որ Հայաստան եկել եմ, ես Էստոնիայից եմ, Հայաստան եկել եմ Jazz Club չեմ եղել։ Ու սենց լավ սյուրպրիզ։ Ու Jazz Club չեք եղել, Jazz երաժշտություն Հայաստանում չեք լսել ու համ երաժշտությունը միանգամից, հա, եղավ, այսինքն ամեն ինչ միանգամից նորից։ Մեր տաղավարում հանրայինում առաջին անգամ եք։ Այո։ Միանգամից հանրային, միանգամից ջազ, միանգամից ստարտափ, միանգամից այսպես, ամեն ինչ միանգամից ստացվեց։ Դե հիմա պատմեք, ինչպես ստացվեց այս ամենը։ Մեր վերջին եթերը, եթերի վերջին հատվածը, վերջին եթերը։ Գուցե։ Ներողություն։ Ես IT ընկերություն ունեմ ու իհարկե միշտ մարդկանց գործի ընդունելուց պրոբլեմներ են ունեցել ու որոշեցինք ստեղծել HR Drone պլատֆորմա, ինչի շնորհիվ մարդիկ կարողանան արագ գործ գտնել ու գործատուները կարողանան արագ տեխնացնել աշխատող գտնել։ Ինչ համակ, ինչ մոդելով է աշխատում, ինչ սիստեմով է աշխատում այդ ամենը։ Տեխնացուների կողմից դա application-ն է, իսկ գործատուների կողմից դա web platform-ը, մենք ըստ տեխնացուների հմտությունների միացնում ենք այդ երկու կողմը իրար, то есть պետք չի սպասել շապատներով CV-ներին կամ նայել հարյուրավոր CV-ներ, կարելի է զուտ գործը տեղադրելուց հետո պլատֆորմում բուկվելն վրաս տեսնել սաղ բազայից, ով քանի տոկոսային հարաբերությունով համապատասխանում է այդ գործին։ Միանգամից է աշխատում։ Հա։ Միանգամից, հայտնաբերություն։ Ինչքան ժամանակ է, որ արդեն գործում է։ 2-3 ամիս, շատ նոր պլատֆորմ է։ Ինչ արդյունքներ ունենք այս պայդրությամբ։ 2000-ից ավել տեխնացու կա պլատֆորմում ու մոտավոր մի 50 ֆիրմա, բայց մենք նոր ենք սկսել մեր PR-ը։ Ահա։ Հուսով ենք, այո, մենք էլ որ շատ արագ զարգացում կապի։ Բայց նա այդ դեպքում այն մարդիկ, որ այդքան նստում էին CV-ին կարդում, տանջվում, քննարկում, դնում, վերցնում, բայց մարդիկ ինչ են անում։ Առանց աշխատանք են մնացել։ Առանց աշխատանք մնացել։ Իհարկե ոչ։ Մենք իրանց գործը ուզում ենք հեշտացնենք, ավելի էֆեկտիվացնենք։ Ինտեգրել ենք տարբեր նոր բաներ, AI, matching սիստեմներ, գործատուն պետք չի էլ, իրան էլ պետք չի սաղ վականցիան լրացնի, այլ զուտ հմտությունները, լեզունները փորձը նշում է ու AI միջոցով այդ ամեն ինչը ինքնուրույն լրացվում է, automated interview-ներ ենք դրել պլատֆորմում, որ մարդիկ իրանց գիտելիքները չկարանան շատ չափազանցնեն, то есть ամեն ինչը շատ փորձում ենք։ Այսինքն նույնիսկ այդ տարբերակը կա, մարդիկ գուցե լինեն, որոնք որ չափազանցնեն, այսպես ուրճացնեն, բայց այնտեղ վերահսկող տարբերակ կա։ Այո, on terrible select ChatGPT-ի մասին փորձել ենք։ Կարողանում է AI-ը դա կարգելել եւ հաշվարկել դա ChatGPT-ով է արված թե ոչ։ Դա է լրիվ թազաբանա, այդ լրիվ թազաբանա ու մոտավոր մի շաբաթ առաջ ենք դա ինտեգրել։ Ու վերջերս եղել ենք skill event-ին, այդ career city fest event-ին, այնտեղ մի 300 հոգի երևի գրանցվեց, անցավ այդ automated interview-ն, ահագին լավ
rezultat nersistveț. Arăsrac AI mașcharum a hagnatsoch temperov e zarganum, e bolor volortnere gravum, e micomistume vora io, e petke heștatsni, aveli barele avi, merkeank, e așhatank, e gorț în tasnere, baiți ai dvetangnere cican, vor nenef, caroge martun, այսպես ասած, ոլորտից, դաշտից հետ մղել. Այսինքն մասնագիտություններ եւ մասնագիտությունն եւ այն աշխատանքը, որ մարդն է իրականացնում։ Թե այնուամենայնիվ այդ վտանգը իրականում չկա, չի սպառնում եւ այն իսկապես միայն հեշտացնում եւ ավելի պրոդուկտիվ է դարձնում։ Իհարկե հիմիկվա դրությամբ ամեն ինչը գնում է հեշտացնելու ուղությամբ, մեխանիկական գործերը շատ հնարավոր է որ դուրս կգան, բայց ես ոլորտը также ստեղծում է շատ թազա աշխատանքներ։ Օրինակ նույն ChatGPT-ի հետ պետք է իմանալ ոնց է պետք շփվել։ Շատերը զուտ գրում են մի քանի բառ կամ մի նախադասություն ու սպասում են հրաշալի պատասխան, բայց օրինակ այդ automated interview-ների կազմակերպելու համար պետք էր այսպես մի A4-ի մեծությամբ իրան ասել դու ով ես, դու HR drone-ի interviewer-ն ես, դի sense խոսաս, sense պատասխաներ կարաստաս, sense չես կարաստաս, դու ես սաղ-սաղ բացատրում ես, ու էդի ինձ ծումա դարնալույա տենց լուրջ դոլժնեստ։ Դիր, կավելի պատասխանատու, այսինքն դուք ենտեղ նաև արհեստական բանականության ենք դասիրակում։ Այո։ Պետք է դասիրակել։ Թե ում հետ դու գործ ունես այստեղ, որ գնանք հյուր եսպեղ քեզ քեզ կպահես։ Լավ կպահես, հանկարծ որ առաջարկեն քեզ կոնֆետ չվերցնես առաջին անգամ ընդրանքում կվերցնես։ Շատ հետաքրքիր է։ Լավ, իսկ որ շուկայում է այս պահին ձեր ստարտափը ծավալում իր գործունեությունը։ Հայաստանում ավելի շատ կենտրոնացած ենք հիմա IT սեկտորի վրա, բայց մոտակա ժամանակ, երբ որ սա տեստանենք, հասկանանք, որ մարդկանց հենց այս է պետք, կլայնանանք ուրիշ շուկաների։ Ինձ օրինակ հետաքրքիր է, քանի դուք մեր տաղավորում եք, ես առիթից ուզում օգտվեմ ու մի քիչ ապագայի մասին խոսենք, հա։ Ըստ ձեզ, օրինակ մոտ ապագայում ո՞ր մասնագիտությունները էլ կյանք չեն ունենա։ Չեմ սիրում այդ պատասխանին այդ հարցին պատասխանել, բայց ես էլ չեմ սիրում ես հարցը տալ։ Ես Էստոնիայից եմ, մամային պրիվետ, շատերուս։ Մենք ենք ողջունում մայրիկին, ողջուններ Հայաստանից։ Այնտեղ օրինակ կասիրները շատ քչացել են։ Առաջ 20 հատ կասա էր, հիմա մի հատ կամ երկու հատ։ Ասած ենա, որ այն ինչ կարելի է ավտոմատիզացնել զուտ մեխանիկական գործը, այդ գործերը կարևոր դուրս են գալու, օրինակ Ճապոնիայում պոեզները ինքնուրույն են գնում, բայց կա մարդ, ով հետևում է, որ, չգիտեմ, եթե մի բան եղավ, պոեզը որոշեց կանգնի, պետք է պոեզին էլ իր սեղմել կնոպկան, որ ինքը էլի քշի, то есть սա մեխանիկական բաները, բայց արամ դու չես վախենում դրանից։ Չէ, օրինակ ես վստահ եմ, նույն Ճապոնիայում գնացքի այդ մարդն էլ շուտով դուրս կգա, դա էլ արհեստական բանականության վրա կընկնի պատասխանատվությունը, այդ առաքելությունը, այսինքն եթե ինչ-որ գնացք միտեղ փչանա, միևնույն է, արհեստական բանականությունը կարողանա էլ նորից չարժվի։ Կամ որ դու գնում ես, ասենք, խանութ կամ սուպերմարկետ, ու դու պետք է գաս արդեն հասնես հսկիչին, որ նա անցկացնի ու մարդ չկա, մի տեսակ ոնց որ մենակ մնաս, ու դա գնալով տանում է դեպի այլտեղ, մարդկությունը գնալով իրարից էլ չենք շփվում, բայց հենց այդ այդ ոլորտի բաները ավելի կգնահատվեն, օրինակ եթե մենք պատկերացնենք, որ AI-ը սովորում է կոնտենտի վրա, որը որ հիմա կա, եթե սա սկսեն օգտագործել այդ արհեստական բանականությունը, ոնց creativity-ն կկորի, չէ, то есть սա կօգտագործեն ու գրուբը գավարյա AI-ը AI-ից կսովորի, AI սարքած կոնտենտից կսովորի, ու տենց creativity-ն շատ-շատ կիչնի, ու դա շատ կգնահատվի հետագայում, то есть ասաց… Այսինքն մարդը, մարդկությունը հետագայում ավելի շատ կգնահատվի…
Իհարկե, եթե հիմա Բայց իսկ ինչի հիմա չգնահատենք։ Ինչի թողնենք, որ գնանք դեպի կորցանման, հետո նոր ասենք, «Վայ, կար ժամանակներ»։ Առաջարկում է այս Ես վստահ եմ, մայրիկը նույնպես է, որ մայրիկին մի քիչ առաջ բողոքում ենք, մայրիկն ասում է, «Մեր ժամանակ, գիտես, այնպես լավ տարիներ էին»։ Իսկ ինչի ենք նստում։ Պապան ասում ավելի շատ։ Կա պապան ասում օրինակ։ Լավ, բայց հիմա ինչի՞ չգնահատենք։ Ես անին կպնեմ, ասեմ, անի, ես քեզ սիրում եմ, ինչ ուրախ եմ քեզ հետ աշխատել։ Արի, ես վատատեսական նոտան փոխենք լավատեսական։ Նույն հարցով, ինչպես եք ոլորտում մասնագիտացված, արդեն այս նոր աշխարհում որպես մասնագետ հանդես գալով, ինչպես եք տեսնում ապագա աշխարհը, որտեղ է լինելու զարգացումը մարդկության և դրական նոտան որտեղ է լինելու։ Վստահ եմ, որ լինելու է, որովհետև այն ժամանակ էլ, երբ քարանձավներում լույս չկար, հետո էլեկտրաէներգիա ստեղծվեց, դա դրականի բերեց, չէ՞, այնուամենայնիվ մարդկությանը, Ռուբեն, արի տենց տեսնենք։ Ես այն տարօրինակ երիտասարդներից եմ, դեռևս ինձ երիտասարդ եմ համարում, որ հենց լույսերը գնում են, հենց այդպես են ասում, դու չենք ասում, որ անջատում, լույսերը գնացին, լույսերը եկան, լույսը ինչ-որ մարդ էր մեր համար, չէ՞, գնում էր, գալիս էր, չենք ասում, անջատվեց, միացավ, լույսերը հենց գնում են, մենք ես դեռևս մինչ հիմա ուրախանում եմ։ Օրինակ, վերջը ես տղաս 3 տարեկանը մոմ վառեցինք, ինքը այնքան դմբլդոխ է, որ այդ մոմը կաթած մատին լացեց, ինքը չգիտի այդ մոմը ինչ է, ինքը կյան, մոմը մենակ գիտի փչելու համար, որ պետք է տարդարձի, անի ու վերջ։ Այսինքն, ես դեռ ուրախանում եմ, երբ որ լույսերը գնում են։ Մի անգամից թողարամ եմ պատասխանել, այն որ ասում ենք Արամ ջան, մեր տղարուն պետք է մի անգամից, չես պատասխանում, ես եմ պատասխանում։ Հարցը մոռացար։ Ապագան, ապագան, այս զարգացմամբ ինչպիսին է լինելու ապագա աշխարհը և ինչն է դրա դրական կետը լինելու։ Դե տակակ ամեն ինչ գնում է դեպի էֆեկտիվության, հա, ամեն ինչ ակին ավելի արագ է սկսելու զարգանալ, օրինակ մեր HR դրոնի ծրագրավորողները օգտագործում են AI ծրագիր գրելու համար։ Այս եթե առաջ մենք գրում էինք, օրինակ, X արագությամբ, հիմա գրում ենք 2X արագությամբ, այս ամեն ինչ կարելի է ստեղծել ահագին ավելի արագ ու այդ ապագան, որ ամեն ինչ հեշտանալի է։ Ժամանակ ենք խնայում, ամենաթանկը ինչ, որ ունենք այս կյանքում, դե եթե մենք ժամանակ կարողանանք խնայել, շատ լավ պատասխան է։ Պատկերացնում ես, ես իմ հարցի պատասխանեցի, տես, ապագան այսպիսին է լինելու, ժամանակ ավելի շատ ենք խնայելու, ինչ, որ ամենաթանկն է մեր կյանքում, և այդ ժամանակ կարողանալու ենք ավելի այսպես լայն հնարավոր ձևերով օգտագործել մեր սիրելիների համար, մեր հարազատների համար։ Չեք համոզելու, որովհետև ասեմ ինչի, ժամանակ, այո, ճիշտ եք ասում, շահելու ենք շատ, այդ ժամանակը ոչ թե օգտագործելու ենք մեր հարազատների, ծնողների, սիրելիների հետ անցկացնելու, այլ մենք օգտագործելու ենք, որ 2x-ը 4x սարքենք, պատրաստենք, հասկանում ես, այսինքն այդ արագությունը մեզ չի երիք հասնելու, մենք էլ ենք ուզենում ցանկանալու, որ ժամանակ շահենք, ժամանակ Ոսփոր որ մարդ անընդհատ գնում է, չէ՞, եթե ունենք 1 միլիոն, ես ուզում 5 միլիոն ունեմ, հետո 5-ը 10։ Հիմա նույնը ժամանակն է դառնալու այդ հարստություն։ Մենք անընդհատ այդ ուղղությամբ ենք գնալու։ Լավ, քեզ դուր եկավ մեր տաղավարը։ Հա, շատ։ Հանրային հերոսնակերությունը քեզ դուր եկավ, ջազը դուր եկավ։ Իսկ մենք որպես հաղորդավարներ հետարքի զրույցը անցկացրեցինք։ Ստացվեց մեր զրույցը։ Սուպեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք նորից ենք սպասելու քեզ Արամյան մեր դավառը։ Մեծ մեծ հաջողություններ այն ոլորտում, որտեղ որ դուք արդեն կարողանում եք հրաշալի տիրապետել գործիքներին։ Ինչով ենք շարունակում, Ռուբեն, մեր եթերը տեղ ենք։ Մենք խոսելու ենք մի անձնավորության մասին, ավելի կոնկրետ ասեմ Լուդվիկ Միրզոյանի մասին ենք խոսելու, որը գիտնական է ու որը որ մեկ ամսում 60 քննություն է հանձնել ու բոլորը գերազանց։ Իդեպ, Լուդվիգին ինչքան էլ որ աշխարհի տարբեր երկրներից այս պահին ու մշտապես առաջարկում են աշխատանքներ, բնականաբար բարձր վարձատրությամբ, նա միևնույն է, չի համաձայնում եւ պատասխանում է, որ իր գործունեությունը, իր աշխատանքը, իր գիտելիքները պետք է նպաստեն իր երկրին։ Մեր հայրենիքին։ Դիտենք, թե սա ընդ Լուդվիգ Միրզոյանի մասին, հետո կվերադառնանք ու արդեն ցեզ պետք է ասենք ստացիա։